Բարև ձեզ, ես կպատմեմ դդումի մասին։ Դդումը ընտանի և վայրի բույս է։ Աշխարհում հայտնի է դդումի 13 մշակովի տեսակ։ Հայաստանում մշակվում է 3 տեսակը։ Դդումը շատ առողջ է, այն հարուստ է վիտամիններով։ Դդումը շատ համեղ է։ Դդումը օգտագործում են բնական հյութ սարքելիս։ Ամռանը դդումի չիր են պատրաստում։ Շատ օգտակար են դդումի սերմերը, ունեն բուրջից հաշկանիշներ։ Դդումով պատրաստում են շատ համեղ խմորեղեններ։ Դդումով սարքում են շատ համեղ կերակուրներ, որոնցից ամենահայտնին է լափաման,